Անգամ է, հա, նիստը գումարվում, ինչպես է ընթանում աշխատանքը, հարմարվել եք ընդդիմության կարգավիճակին։ Հարմարվելու բան չկա, մեր պարտականությունն է, եթե ստանձնել եմ այդ պարտականությունը, ավագանու մանդատը վերցրել եմ, ուրեմն ես իմ լիազորությունները հստակ իրականացնելու եմ, ծառայեցնելու եմ Միշա գյումրեցիների, որևէ խնդիր չկա։ Երբ որ մեր քաղաքը դաշինքի ավագանու անդամի շուրջ որոշակի գործընթացներ տեղի ունեցան, մեղադրանքները ՔՊ-ին էր ուղղված տեղի, հա, իշխանությանը, որ ըստ էության փորձ է արվում մանդատագողություն իրականացնել։ Դե ով ինչ ասես կարող է խոսել, չեմ մեկնաբանում, որովհետև պարզվեց, որ ընդհանրապես կապ չկա, բացարձակ ես այդ տղային ընդհանրապես կյանքում տեսած չկամ, ձեռքով բարևած կամ գլխով բարևած ընդհանրապես տեսած չկամ այդ մարդը։ Վարդան Ղուկասյանի հետ առանձին շփումներ, թեկուզ քաղաքի խնդիրների հետ կապված կան, թե չկա։ Ոչ, ոչ, չի եղել։ Այստեղ նիստերի դահլիճում ինչ որ եղել է, այդ եղել, առանձին շփվելու կարիք է չկա։ Նորմալ է ամեն ինչ։ Իսկ ինչ խնդիրներ կան, որոնք այնուամենայնիվ բարձրացնելու միտում կա հենց ՔՊ-ի կողմից Գյումրիին առնչվող։ Այսինքն հարցը մի քիչ Խնդիր, որը խնդիրներ շատ կան քաղաքի հետ կապված, բազմաթիվ խնդիրներ կան հերթականությամբ։ Տեսեք, այսօր մեր նախընտրական ծրագրում ամրագրվել էր թափառող կենդանիների համար կացարան կառուցելու հարցը, այդ ես, մեր թիմը մեծ ջանք ենք գործադրել, այդքան էլ ճիշտ մենք լոբինգ ենք արել, այդ ծրագիրը, բյուջետավորման մասնակցային ծրագիրը հաստատվել է, դա շատ լավ է և մեր ծրագրային կարևոր դրույթներից մեկն է, որը կապված է գյումրեցիների նաև անվտանգության հետ, այդ ծրագիրը իրականացնելու ենք, ի պատիվ կառավարության հաստատվել է ծրագիրը, բավականին մեծ գումար փոխանցվելու է համայնքին, եթե չեմ սխալվում, 20% էլ համայնքը պետք է համաֆինանսավորի, կառուցելու ենք ժամանակակից շների ստերջացման կլինիկա և կացարան։ Վարդան Ղուկասյանը լավ քաղաքապետ է ըստ ձեզ։ Դե նոր հələ մարդը ինչքան ամիս մեղավ։ Մի ամսում ինչ։ Չէ, հələ մի ամսում չես կարող գնահատական տալ։ Նոր թազա եկել է, կաշխատի կերևա, էլի, կապրենք կտեսնենք, ինչպես ասում է ընկեր Ղուկասյանը։ Աշխատանքները հələ նոր է սկսվել, հələ բյուջե չեն բերել, բյուջեի նախագիծ, բյուջե, առանց բյուջե չեն կարող ասել, թերացումները շատ են, քիչ են, այսինքն դեռ ժամանակ կա, հիմա ժամանակավրեպ է որևէ գնահատական տալը, ժամանակը կգա, աշխատանքները կտեսնենք, կգնահատենք և մենք որպես ավագանի, և գյումրեցիները, և դուք որպես մտահոգ Գյումրու հետ կապ ունեցող լրագրողներ, այնպես որ հիմա շուտ է։ Այնուամենայնիվ ՔՊ-ի պլաններում կա ինչ որ սցենար կիրառել, որ իշխանազավթում իրականացնի։ Այլ ջան, ես ինչ միամիտ հարց կտաս, եթե լիներ է, հիմա ես պետք է հանրայնացնեի, չէ, նման բան չկա, բայց միամիտ հարց է, քեզի չի սազում։ Չէ, որևիցե նման մեր ծրագրերը, մեր մանդատները ծառայեցնել գյումրեցիներին։ Այսպես խոշորացույցով հետևելու ենք կատարվող աշխատանքներին, իրականացվող ծրագրերին, մենք մեր լիազորությունները ծառայեցնում ենք գյումրեցիներին, նորից նույնը կրկնեցի, ուրիշ ծրագիր չունենք։ Մեր բոլոր ծրագրերը կախված է մեր հարազատ քաղաքի, մեր երկրի, մեր պետականության, ինքնիշխանությանը և մեր քաղաքացիների բարօրությանը։ Պարոն Մինասյան, և վերջին հարց իմ կողմից։ Դուք մշտապես իհարկե խոսել եք հանդուրժողականությունից, այդ թվում և նաև նախընտրական քարոզարշավի ժամանակ ասում եք, որ ատելության խոսք չպետք է գեներացվի, միմյանց նկատմամբ պետք է հարգանք դրսևորվի, բայց մենք տեսնում ենք, որ այս օրերին վարչապետի տիկինը տարբեր գրառումներ է անում ու մարդկանց այդ հարցերը ուղղեք, տեսեք, երբ որ տղամարդը սկսում է կնոջից խոսել, բամբասել, կնոջ մասին վիրավորական խոսքեր ասել, այստեղ այո, յուրաքանչյուր կին էլ հնարավոր է սկսի ինքը նույն կերպ պատասխան տալ, հասկանան, որ կա արժանապատվություն, կա ինքնասիրություն, կան կարմիր գծեր, որը չպիտի անցնեն եւ այդ տղամարդկանց հորդորում եմ, որպեսզի որևէ պարագայում հայ կնոջը չթիրախավորեն, դա հայ տղամարդուն սազական չի։ Նիստը սկսվում է արդեն։ Տեսեք, այդ հարցերը Աննա Հակոբյանին խնդրում եմ եւ այդ զոհվածի ծնողներին։ Ես ինչ առնչություն ունեմ։ Ես որևիցե, ես որպես Հայաստանի Հանրապետության քաղաքացի սիրում եմ, հարգում եմ, մի վայրկյան, սիրում եմ, հարգում եմ ցանկացած Հայաստանի Հանրապետության քաղաքացու արժանապատվությունը յուրաքանչյուրս պարտավոր ենք հարգել։ Այդ ամեն ինչը սկսվել է հակառակ կողմից, ստացել են համաչափ պատասխան, շնորհակալություն։ Եթե պարոն Մինասյանը չի նեղում, դուք պարոն Մինասյանի պաշտպանի դերը մի տանեք։